Կասկածելի ծագմամբ Telegram-յան ալիքներ, նույնաբովանդակ տագնապային հաղորդագրություններ սոցցանցերի հայկական օգտատերերին, զուգահեռաբար ակնհայտ կեղծ ու զրպարտիչ բովանդակությամբ Azerpro-ի պաշտոնական հաղորդագրությունների չդադարող հոսք։ Սրանք վերջին շրջանում կտրուկ ակտիվացած ադրբեջանական գրողների ամենատարածված դրսևորումներն են, որ այդ կերպ թշնամին հաջորդ էսկալացիային է պատրաստվում, շատերի համար հասկանալի էր։ Եվ ահա մարտի 25-ին ադրբեջանական զինված ուժերը կրկին խախտեցին շփման գիծը Արցախի հանրապետության տարածքում ունենալով դիրք հայն առաջ խաղացում։ Ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանի դիտարկմամբ շնամու գործելավոճում վերջին ամիսներին առանձնապես փոփոխություններ չեն եղել։ Ուղղակի Արցախի շրջափակման հետ կապված հաշվարկներում Ալիևյան ռեժիմը սխալվել է։ Պաշարման ավելի քան 100 օրվա ընթացքում մեծ հաշվով Ադրբեջան իր առջև դրած նպատակներից հիմնականում մեկին է հասել։ Ըստ այդմ ջղաձուկների մեջ գտնվող Ադրբեջանը նորից ուժ է կիրառել։ Իրենց պետք է որ ամրոցի դռները ներսից բացվեն։ Եթե սկսեն ներսում իր առջև վստահել, ծեր նշած դավաճաններ փնտրել, մտածել որ կողքինին վստահել հնարավոր չի, որ բոլոր տեղեկատվականը հոսքերը վերահսկվում են, շատ հեշտ է քանդել հասարակությունը ներսից։ Կա երկու հնարավոր սցենար, մեկը ռազմական ճանապարհով ներխուժում, որը Ադրբեջանը պատրաստ է դրան, բայց իրեն որոշ հանգամանքներ խանգարում են, այդպես խաղապահների գործոնը եւ այլն։ Մյուսը դա ներսից քանդելն է հանրությունը, այսինքն ներսում այդ անվստահությունը ներշնչելը, որ ոչ մեկ ոչ մեկի չվստահի։ Դրա համար երբ որ պաշտոնական մակարդակով խոսում են շարասյուների եւ այլնի մասին, պետք է շատ զգուշավոր լինեն, որովհետեւ այդ դիսկուրսը իրականում Ադրբեջանին է ծառայում։ Ես խնդիր չունեմ, այսինքն բոլոր հանրություններում լինում են դավաճաններ, լինում են մարդիկ, որոնց հավաքագրում են, մեզ համար դա ծանր է տանել եւ նորմալ չի եւ ոչ մեկ դա չի հասկանում, բայց ուղղակի համընդհանուր դա դարձնել եւ տարածել բոլորի վրա դա շատ վտանգավոր է։ Հայրապետյանը շեշտում է, ադրբեջանական քարոշչամեքենան աշխատում է բավականին գրագետ, տիրախավորում են գերազանցապես շարքային քաղաքացիներին ու հատկապես արցախաբնակներին ու Հայաստանի սահմանային բնակավայրերի բնակիչներին, ընտրելով դրա համար օրվա ամենահարմար պահը՝ երեկոյան ժամերը։ Կեղծ պրոֆիլներից կարող են նամակներ գալ, թեկուզ անձնական բնույթի ինչ-որ բաներ, մարդիկ չպետք է դրան պատասխանեն, որովհետև ես վստահ եմ, որ իրենք ինտենսիվ այդտեղությամբ աշխատում են, այսինքն կարող են, չգիտեմ, Ռուսաստանից, այլ երկրից ինչ-որ մեկը նամակ գրի, մարդը ոչինչ չկասկածի, սկսի պատասխանել եւ այլն, ինչ-որ շատերը թե ծանոթանում են, չէ՞, սոցիալական ցանցերում, թեկուզ անձնական բնույթի, դրա համար եմ շեշտում։ Այս փուլում պետք է շատ զգուշավոր լինել այդ գործողությունների հանդեպ, որովհետև բացառված չի, որ հենց ադրբեջանցիներն են դա անում ու փորձում են մարդու վրա ինչ-որ օրինակ կոմպրոմատ գտնել, մի բան գտնել ու հետո շանտաժի միջոցով ստիպել, որ օրինակ ինքը ծառայի իրենց օգտին, տեղեկատվություն տրամադրի եւ այլն։ Մարդիկ էլ պիտի միշտ գիտակից վերաբերվեն դրան։ Տեղեկատվական անվտանգության մասնագետ Սամվել Մարտիրոսյանը շեշտում է, տեղեկատվական գրողներն Ադրբեջանը երբևէ չի դադարեցրել։ Ուղղակի հիմա առավել նկատելի է հասարակության հոգեբանական լարվածության մեջ պահելու միտում։ Ռեալ պահին իրենք անընդհատ փորձում են պահպանել հոգեբանական լարվածությունը, ընդ որում դա արվում է ինչպես պաշտոնական ալիքներով, այսպես ասած նախագահի Ալիևի հայտարարություններով, բայց բոլոր մակարդակներով իրանք փորձում են հիմա անընդհատ պահել Հայաստանի բնակչության ու ընդհանրապես Սփյուռքի հայության մեջ այդ բանը, որ եթե Հայաստանը ու Արցախը չհանձնվեն վերջնականորեն, ապա բերա լուրջ պատերազմ, շատ վատ է պատերազմ։ Այսինքն իրենց կողմից հիմա հիմնական ուղղությունը հոգեբանական ճնշումն է բոլոր հնարավոր ալիքներով։ Հայ հասարակությանը լարվածության մեջ պահելու եւ խուճապ տարածելու համար ճշնամական քարոշչամեքենան օգտագործում է բոլոր հնարավոր տարբերակները, առանձնապես սոցիալական ցանցերը՝ Telegram, Facebook, TikTok եւ այլն։ Ոչ մասնագետի համար ադրբեջանական քարոշչական աղբյուրները ճանաչելը, Սամվել Մարտիրոսյանի խոսքով, բավականին դժվար է, հատկապես եթե խոսքը Telegram-ի մասին է։ Մենք այնտեղ ունենք ահռելի քանակի վարազախ խմբեր ու ալիքներ, որոնք տարածում են շատ հաճախ ցուցված տեղեկատվություն։ Այդ ալիքների մեջ կան բնականաբար ալիքներ, որոնք ներկայանում են իբրև հայկական, բայց շատ հավանականաբար հետևում կանգնացեն ադրբեջանցիներ կամ նաև ինչ-որ իրենց կողմից վճարվող ոչ ադրբեջանցիներ, այսպես եթե ասենք։ Այդ ալիքները մեջ չեն իրականում, բայց իրենք անընդհատ ընդհանցով մեկը մյուսին ժվանտը ուղարկելով, փոխանցելով փորձում են մտնել մեր մեդիադաշտ։ Եթե հարցնանում է, որ պարզապես եթե դուք այդ ալիքը առաջին անգամ եք հանդիպել, չգիտեք ով է, ինչ է և բովանդակության ձեզ ծանոթ չի, երևի արժի ինչ էլ ընտեղ գրված լինի, փորձել
ստուգել այլ ավելի վստահել է աղբյուրների միջոցով։ Փորձագետը զգուշացնում է, Telegram-յան ալիքը կարող է տևական ժամանակ կասկածելի որևէ նյութ չհրապարակել, բայց ինչ-որ պահի, երբ իրավիճակը սրվի, իր ուզած բովանդակությունը ներարկել։ Հաճախ հենց այդպես էլ անում են։ Ադրբեջանագետ Տաթևիկ Քայրապետյանն էլ ուշադրություն է հրավիրում ադրբեջանցի կեղծ ակտիվիստի հայտնի տեսանյութի վրա, որտեղ հայի արյուն թափելու բացահայտ կոչ էր արվում։ Իրականում էկոակտիվիստ ներկայացող ադրբեջանցին պարզվում է լրագրող է։ Կորեր առաջ հիշում եք, տարածվեց այդ հայտնի տեսանյութը, որտեղ այդ ադրբեջանցին, որը կանգնած է Լաչինի միջանցքում, խոսում էր, որ հայերի արյունն ու չգիտեմ կլցնեն Նովրուզին այդ լուլաքաբաբի վրա, շոր, իբրև իբրև հումորային էին դա արել, այդ տղան պատահական մարդ չէր։ Դա ադրբեջանցի հայտնի լրագրող է, որը վարում է օրինակ Telegram-յան ալիք, որը կոչվում է Չիսկա պրադաժայից, այսինքն զտումը շարունակվում է, ու եթե հիշեք, դեռ 2020 թվականին իրենք դրոշմանիչներ հրապարակեցին, որ այն ժամանակ օմբուդսմենը նաև դատապարտեց, որ դա հստակ ոնց որ նեոնացիզմի տարածման բան է, երբ որ իրենք ցույց են տալի, իրենք մաքրում են Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Ու բազմաթիվ նման Telegram-յան ալիքներ կան, այսինքն երբ որ բոլոր իրենք փորձում էին դա ասել, որ գիտեք, մենք հումոր ենք արել, դա հումոր չէր, այն առումով, որ դաժանության բանով, բայց իրենք մաքսիմալ ոնց որ այդ գիծը տանում են։ Ալիևից սկսած մինչև շարքային ադրբեջանցի 44-րդ պատերազմից մինչև հիմա որևէ հանցագործության համար պատասխան չեն տվել։ Դա էլ նրանց բոլոր սահմանային անցնող սանձարձակության գլխավոր պատճառն է, համոզված է ադրբեջանագետը։ Այն, որ անպարժելիությունը ծնում է նոր հանցանքներ, ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Տաթևիկ Հայրապետյանը վստահեցնում է, խնդիրը նախ եւ առաջ մեր հարմարվողականության չմոբիլիզացվելու եւ ուժերը թերագնահատելու մեջ է, որ նախաձեռնողականությունը մեր ձեռքը վերցնելու եւ ինքնակազմակերպելու դեպքում իրավիճակը կտրուկ կփոխվի, Հայրապետյանը չի կասկածում։